Da, mersi do conțeleg. Da, o aqui. Ой, спасибо. В следующий раз не будет, да, уже? Երբ որ ամենասկզբում իմացա, որ X ֆակտորը բացվում են հայտերը, որ կարող ենք մասնակցել X ֆակտոր նախագծում, տենց ուղղակի փորձեցի ուղարկել, դասցի դե ինչու՞ չէ։ Չնայած տենց չէի մտածում, որ կարող եմ դասերս դպրոցս թողնեմ և գամ Հայաստան մասնակցեմ։ Հետո որ անցա կաստինգը, արդեն դե պարզ դարձա, որ ես պետք է գամ Հայաստան մասնակցեմ, ու այդտեղից սկսեցին բաշի препятствия. Հայրս դեմ էր, քանի որ ասում էր, դու փոքր ես, ոնց կարաս մենակով գնաս, քո կողքին պետք է մարդ լինի, իսկ մեզ այդ պահին հարմար չի, քանի որ գործեր ունենք, տենց արդեն հույսս կտրել է, որ չեմ գա, հետո վերջի պահին հայրս համաձայնվեց, հետո առաջացան պրոբլեմներ դոկումենտների հետ, բայց պարզվեց, որ ես չեմ հասցնի գամ ու մասնակցեմ լսումներին, շատ հիասթափված էի, քանի որ իմ դեմ բացվեց մի դուռ ու միանգամից փակվեց, շատ էի տխրել, ու հետո ինձ մեր ռեդակտորը Աստղիկը գրումա, որ լսումների օրը փոխում են, հետաձգում են, ու այդ պահին ես ամենաերջանիկ մարդն էի, այն որ մի օրվա մեջ մի քանի էմոցիաներ եք զգում, դա ուղղակի չգիտեմ անբացատրելի է, դրանից հետո էլի մի պրոբլեմ առաջացավ, կարծես թե ամեն ինչ լավ էր, բայց գա հիվանդանոց, լսումներից մի քանի օր առաջ ես հիվանդանոցում էի պարկած, ինձ պետք է անեն վիրահատություն, բայց լսումներից 3 օր առաջ վրաչը եկավ ու ասեց, որ դու վպիսվիրսը, էլի հիասթափություն և ուրախություն մի օրվա մեջ. Երբ որ արդեն եկա Հայաստան, չէի հավատում, որ ես Հայաստանում եմ, որ պետք է հաջորդ օրը գամ ու մասնակցեմ լսումներին ու սպասում եմ այն պահը, որ ես արդեն պետք է դուրս գամ ու իրականացնեմ իմ միջտան վրայլնես, ես որովհետև այդ պահը երկար ժամանակ սպասել եմ, քանի որ ես փոքրուց նայել էի ու հետևում էի X-Factor նախագիծը, ոչ մենակ Հայաստանի, այլ ուրիշ երկիրների X-Factor-ը, հետևում էի, նայում էի ոնց են երեխեքը գալիս, իրենց մասին պատմում։ Երբ որ երգեցի, երբ որ արդեն հասկաց ամեն ինչ լավ անցավ, երբ որ Էրիկը կանգնեց ոտքին, այդ ժամանակ ես ուղղակի ամենաերջանիկ մարդն էի, որ հանդիսատեսը կանգնած էր ոտքին և ծափահարում էր ինձ, անմոռանալի պահ էր ինձ համար, մինյա պրոստը պերեպոլնյալի իմոցի, ես ուղղակի ամեն ինչը այդպես էր, ինչպես ես ինձ պատկերացրել էի այդ ամեն ինչը իմ մեջ, ուղղակի հավատը չէր գալիս, որ այդ ամեն ինչը իրականություն է, և որ լսեցի իմ առաջին Այոն, երկրորդը, երրորդը, Գարիկի դու գիժես, դու գիժես, Այո, հասկացա, որ ձոտկի միշտ զբվայուց։ Ամեն անգամ, որ ես անցնում է փուլերը, ես զգում էի, ինչպես եմ ես փոխվում, ամեն ինչով, վոկալի առումով և արդեն ամեն փուլ լարվածությունը դեմ դուրս գալուց առաջ քչանում էր, օպիտը փորձ էի ստանում։ Ես ավելի շատ բան սովորեցի, ոնց արդեն ինձ պահել, կակ վիստի սիբե պիրիտ կամիրը, ոնց արդեն շուպվել մասնակիցների հետ, ոնց արհասարակը շատ բաների սովորեցի և ես շատ շնորակալ եմ այդ ամեն ինչի համար, այդ մեծ փորձի համար Շանտին և X-Factor-ին։ Համարյա կես տարիմ ընտանիքին չեմ տեսել, մայրիկիս չեմ տեսել, կարոտը իհարկե շատ է, երբ որ դուք միշտ ընտանիքի հետ եք, երբ որ ձեր ընտանիքը ձեր կողքին է անդադ, ու երբ որ դուք հանկարծակի մենակով եք մնում, դա շատ դժվար է տանել,
Բայց պահեր կային, որ այդ կարոտը ինձ օգնում էր, հենց երկելուց ինձ շատ էր դա օգնում, որ ճիշտ մատուցեի էմոցիաները եւ որ հանդիսատես ամբողջությամբ զգար այն ամեն ինչը, ինչ որ ես զգում եմ այդ ամիսների ընթացքում. Ցամ ինչեւ եզրափակիչ եւ չգիտեմ ուղղակի չեմ հավատում որ հասել եմ ինչեւ այդ փուլ կանեմ ամեն ինչ որ լավ ելույթ ունենամ որ իմ ընտանիքի եւ իհարկե իմ խմբի ղեկավար Էրիկի պատիվը բարձր անեմ քանի որ Էրիկն էլ միշտ իմ կողքին է միշտ ինձ օգնում է միշտ աջակցում է եւ մերսի իրան շատ Էրիկին Ես արել եմ ամեն ինչ, որ հաղթեմ եւ շարունակում եմ անել եւ ինձ շատ աջակցում են։ Ես ուղղակի շատ շնորհակալ եմ ամեն մարդուց, որը որ ինձ աջակցում է։ Իմ բարեկամները, իմ ընտանիքը, որ չնայած Մոսկվայում է, բայց ամեն ձեւի ինձ աջակցում է։ Էրիկի կողմից շատ իր մոտիկ իրան շատ մոտիկ մարդիկ ինձ աջակցում են եւ գիտեք, մի փակար, որ ինձ նույնիսկ գրում են, որ իրանք ամեն ինչ կանեն, որ Իրանք միշտ իմ կողքին կլնեն, որ ես հասնեմ այն ամեն ինչին, ինչի համար եկել եմ։ Ես պետք է ամեն ինչ անեմ, որ արդարացնեմ այդ ամեն ինչ։ Շնորհակալ եմ շատ, որ դուք ինձ միշտ իմ կողքին եք։ Բայ։ So what?